Բարի լույս, արդեն հուլիսն է եւ մարդիկ գնում են հանգստանալու ծովեր եւ օվկիանոսներ։ Սակայն միևնույն ժամանակ կան մարդիկ, ովքեր վախենում են ծովերից եւ օվկիանոսներից։ Ամերիկայի Էքսեդր համալսարանի գիտնականների հետազոտությունն է ցույց տվել, որ օվկիանոսի մոտ ժամանակ անցկացնելը շատ առողջարար է։ Սկսած 18-րդ դարից ծովափներում բուժկենտրոններ կան հատուկ հիվանդություններ բուժելու համար։ Համալսարանի գիտնականների ուսումնասիրությունը ցույց տվել, որ ծովափնյա վայրերի մոտ ապրող մարդիկ ավելի առողջ են։ Մեր հայրենակիցներից շատերը գնում են Սևանալիճ հանգստանալու։ Սևանալիճը գտնվում է Գեղարքունիքի մարզում եւ Հայաստանի ամենախոշոր իսկ հայկական բարձրավանդակի մեծությամբ 3-րդ լիճն է։ Հնում հայտնի է եղել Գեղամածով, Գեղարքունյաստով կամ Լիխնիտի սանուններով։ Լճում բազմանում է իշխան ձուկը, իր 4 տեսակներով՝ Գեղարքունի, ամառային բախտակ, ձմեռային բախտակ եւ բոճակ։ Լճի մակարդակի արհեստական իջեցման հետևանքով իշխանի համար կենսաբանական պայմանները խիստ վատացել են։ Այն այժմ ոչնչացման եզրին է եւ գրանցված է կարմիր գրքում։ Այսօր հուլիսի 2-ին ժամը 19-ին Հոյդա Պրոշյանի դրոկանայան կոմիտեն Պրոշյանի գյուղի գյուղապետարանի առջև կազմակերպում է մոմավառություն՝ նվիրված Հրաչ Մուրադյանի հիշատակին։ Ժամը 13-ին Ձեռներության և Նորամուծության ազգային կենտրոնում տեղի կունենա Մակի անկյան բացումը։ Իսկ Երևանում այս պահին դրեց բաց 25 աստիճանը, ծանոթացեք եղանակի տեսյան ամբողջ Հայաստանում։